Корни Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Ադրբեջանը շարունակում է ռազմատենչ հայտարարություններ անել։ 5 ամիս առաջ թուրքերի ձեռքով կրկին այդքան 1-7 ոչնչաց, 1-7 սպանվեց, հա։ Դուք ինչ եք կարծում, կա այս պահին վտանգ Ադրբեջանի կողմից, թե ոչ։ Սահմանները ինչ։ Ուրեմն ամեն ինչ մենք անում ենք, որպեսզի Ադրբեջանի այդ հայտարարությունները չկարողանան դառնալ իրականություն։ Եվ այսօր ամրապնդված է և Հայաստանի սահմանները, և Ղարաբաղում ամեն ինչ արվում, որպեսի ապահովենք ռազմական անվտանգությունը։ Շնորհակալություն։ Չէ, ուրեմն սահմաններում ուշադիր հետևեք մեր սայթին, պաշտպանության նախարարության, այնտեղ ամեն օր հայտարարություն արվում, թե ինչ վիճակը տիրում սահմաններում։ Ուրեմն այդպիսի կրակոցները կան, բայց դա նպատակը ուղղված չեն, և մի դրա վառ ապացույցը, որ մենք այս 4 ամիս այս ժամանակահատվածում չենք ունեցել հակառակորդի կրակոցից վիրավորներ, էլ չեմ ասում։ Այո,